յուրաքանչյուր թիզը պաշտպանելու սրբազան պարտքի հիշեցումն է։ Մավորելու համար ողջունի Ուշադրություն Հոբելյանական քայլերքի ներքո Հանրապետության հրապարակ են բերվում Հայաստանի Հանրապետության պետական դրոշը, Հայաստանի Հանրապետության զինված ուժերի մարտական դրոշը եւ Աշոտ Երկաթ Քաջարի թագավորի պատվական Սուրբ խաչը։ Դրոշակակիր խումբը գլխավորում է գեներալ մայոր Իշխան Մաթևոսյանը։ Հայաստանի Հանրապետության պետական դրոշը Հայաստանի անկախ ու ազատ պետականության գլխավոր խորհրդանիշներից մեկն է։ Որպես պաշտոնական տարբերանշան հաստատվել է 1990 թվականի օգոստոսի 24-ի Հայաստանի Հանրապետության պետական դրոշի մասին օրենքով։ Դրոշի կարմիր գույնը խորհրդանշում է հայ ժողովրդի մշտական պայքարը հարատևման, քրիստոնեական հավատքի, անկախության եւ ազատության համար։ Կապույտ գույնը նրա ապրելու կամքը խաղաղ երկնքի ներքո։ Նարնջագույնը արարելու տաղանդն ու աշխատասիրությունը։ Հրապարակում է Հայաստանի Հանրապետության զինված ուժերի մարտական դրոշը։ Այն զինվորական պատվի, արիության ու փառքի խորհրդանիշն է։ Յուրաքանչյուր զինծառայողի հայրենիքին անձնվիրաբար ծառայելու, արիաբար եւ հմտորեն պաշտպանելու, արյունն ու կյանքը չխնայելով, հայրենի հողի յուրաքանչյուր թիզը սրբագործելու անանց պարտքի հիշեցումն է։ Հայաստանի Հանրապետության զինված ուժերի կյանքում թերևս նվաճված հաղթանակների ու բանակաշինության ոլորտում ունեցած ծանրակշիռ ձեռքբերումների լիարժեք հանրագումարը զինված ուժերի մարտական դրոշի հանձնումն է բանակի բարձրագույն հրամանատարությանը։ Դրոշ, որով ամրագրվեց հաղթանակած բանակի պատիվն ու անունը։ Հրապարակում է Աշոտ Երկաթ Քաջարի թագավորի պատվական Սուրբ խաչը։ Նորին Սուրբ Օծություն Տեր Գարեգին երկրորդ ծայրագույն պատրիարք ամենայն հայոց կաթողիկոսի հայրապետական սրբատար կոնդակով հայոց բանակի պահապան հռչակվեց Մայրաթոր Սուրբ Էջմիածնում պահվող հայոց Աշոտ Երկաթ թագավորի Սուրբ խաչը, որի մեջ ամփոփվում է տիրոջ կենարար խաչապայթի մասունքը։ Այս առիթով վեհափառ հայրապետի տնօրինությամբ պատրաստվել է պատմական Սուրբ խաչի կրկնօրինակը, որի կենտրոնում ևս զետեղվել է տիրոջ խաչապայթի մասունքի Սուրբ նշխարը։ Ազատ Զորահանդես Զգաստ Ձախից դիմավորելու համար ողջունի Պարոն նախարար, Հայաստանի Հանրապետության անկախության 25-րդ տարեդարձին նվիրված զորահանդեսին մասնակից զորքերը շարված են։ Զորահանդեսի հրամանատար գեներալ մայոր Մակարյան։
Դարի երկու գծայինի հեռավորությամբ առաջին վաշտը ուղիղ մյուսները աջ դարձ հավասարություն դեպի աջ քայլով մարշ Զորահանդեսի հրամանատար գեներալ մայոր Անդրանիկ Մակարյանի գլխավորությամբ առաջ են տանում Հայաստանի Հանրապետության պետական դրոշի, Հայաստանի Հանրապետության զինված ուժերի մարտական դրոշի եւ Հայաստանի Հանրապետության զինված ուժերի պահապան խաչի դրոշակագիր խումբը։ Հրապարակում անկախության հռչակումից հետո Հանրապետությունում կայացած բոլոր զորահանդեսների մասնակից Մոնթե Մելքոնյանի անվան ռազմամարզական վարժարանի թմբկահարներն են գնդապետ Վիտալի Ոսկանյանի հրամանատարությամբ։ Հայաստանի ազգային հերոս Մոնթե Մելքոնյանի բեղ գաղափարներին ու պատգամներին հավատարիմ վարժարանը տվել է 1300-ից ավելի շրջանավարտներ, որոնց պիստվար մասը համալրել է զինված ուժերի շարքերը։ Հրապարակ են մտնում կրթության եւ գիտության նախարարության փոքր մրհեր կրթահամալիրի հայկազունները Արման Միրզոյանի ղեկավարությամբ։ Իր գոյության 15 տարիների ընթացքում կրթահամալիրը եղել է ռազմահայրենասիրական դաստիարակության օրրան։ Ապրիլյան քարորյա պատերազմի ժամանակ կրթահամալիրի նախկին սան ավագ լեյտենանտ Բենյամին Եղոյանը հերոսաբար զոհվել է հայրենիքը պաշտպանելիս, հետմահու պարգևատրվել մարտական խաչ առաջին աստիճանի շքանշանով։ Հրապարակում են պատանի երկրապահ կամավորականները։ Այսօր հանրապետության գրեթե բոլոր դպրոցներում գործում են պատանի երկրապահ հայրենասիրական ակումբներ։ Երկրապահ կամավորականների միության համակարգում գործող այս կազմակերպության անդամների թիվը 20,000-ից ավելի է։ Արցախյան ազատամարտի ակտիվ մասնակից Պահեստազորի փոխգնդապետ Արա Գրիգորյանի գլխավորությամբ հրապարակով հպարտ խրող քայլերով անցնում են ազատամարտի փառապանծ մարտիկները, ովքեր 1992 թվականից ի վեր կանգնած են եղել մեր նոր պետականության կայացման ակունքներում եւ այսօր էլ բանակի կողքին են, զորավիկ լինելով հայ զինվորի։ Կամավորականների հերոսական սխրանքից եւ անմնացորդ նվիրումից է ծնվել, հասակ արելու արմականացել մեր ազգային հպարտությունը հաղթանակած հայոց բանակը։ Փառք մեր քաջարի ազատամարտիկներին։ Աշոտ երկաթ թագավորի Սուրբ Խաչի առաջնորդությամբ եւ օրհնությամբ հրապարակով անցնում են հայոց բանակի գնդերեցները։ Հայ հոգևորականը միշտ եղել է հայ զինվորի, զորականի կողքին։ Այդպես է եղել դարեր շարունակ, Ավարայրից մինչև Սարդարապատ եւ Արցախյան հերոսամարտ։ Այսօր նորին Սուրբ Օծություն Տեր Գարեգին II ծայրագույն պատրիարք ամենայն հայոց կաթողիկոսի օրհնությամբ շուրջ 70 հոգևորականներ իրենց ծառայությունն են իրականացնում հայոց բանակում։ Զինված ուժերի հոգևոր առաջնորդն է գերաշնորհ Տեր Վրթանես եպիսկոպոս Աբրահամյանը։ Զորահանդեսը գեներալ մայոր Արմեն Ղահրամանյանի հրամանատարությամբ շարունակում են Վազգեն Սարգսյանի անվան ռազմական համալսարանի սպաները եւ կուրսանտները։ Այս հաստատությունը հայկական բանակի սպայական կազմի հիմնական դարբնոցն է։ Համալսարանի ավելի քան 4800 շրջանավարտներ համալրել են մեր փառապանծ բանակի սպայակազմի շարքերը։ Այս տարվա սեպտեմբերի 1-ին Հայաստանի Հանրապետության նախագահի մասնակցությամբ հանդիսավորությամբ բացվեց համալսարանի հրամանատարաշտաբային ֆակուլտետի ժամանակակից մասնաշենքը, որտեղ իրենց մասնագիտական գիտելիքները կխորացնեն զինված ուժերի ավագ սպայական կազմի ներկայացուցիչները։ Գնդապետ Դանիել Բալայանի հրամանատարությամբ հրապարակում են Մարշալ Արմենակ Խամփերյանցի անվան ռազմաավիացիոն համալսարանի սպաներն ու կուրսանտները։ Համալսարանը պատրաստել է շուրջ 1000 օդաչուներ, շտուրմաններ, ինքնաթիռային, ուղղաթիռային եւ ավիացիոն սպառազինությունների տեխնիկներ ու ճարտարագետներ, հակաօդային պաշտպանության մասնագետներ, համազորային կապավորներ։
Զինված ուժերի սպայակազմը համալրվում է նաև բուժ ծառայության գնդապետ Սամվել Գալստյանի ղեկավարությամբ գործող Երևանի Մխիթար Հերացու անվան բժշկական համալսարանի ռազմաբժշկական ֆակուլտետի շրջանավարտներով։ Գեներալ լեյտենանտ Լևոն Մնացականյանի հրամանատարությամբ հրապարակում են Տիգրան մեջկանշանակիր Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Պաշտպանության բանակի խիզախ մարտիկները։ Պաշտպանության բանակը Արցախի հերոս Սամվել Կարապետյանի, գեներալ մայորներ Կամո Վարդանյանի, Միքայել Արզումանյանի, Վարդան Բալայանի և մյուս հրամանատարների զգոն ղեկավարությամբ ապահովում է Արցախյան վտանգությունը և ժողովրդի խաղաղ ու արժանապատիվ կյանքը։ Փառք ու պատիվ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Պաշտպանության բանակի քաջարի մարտիկներին։ Գեներալ մայոր Տիգրան Թարվանյանի հրամանատարությամբ հրապարակում են զինված ուժերի առաջին բանակային կորպուսի ստորաբաժանումները։ Շարասյան կազմում են Վարդան Մամիկոնյան շքանշանակիր երկրորդ առանձին մոտոհրազգային գնդի և մարտական խաչ առաջին աստիճանի շքանշանակիր 14-րդ առանձին մոտոհրազգային գնդի զորամասերի զինծառայողները։ Հանրապետության հարավ-արևելյան սահմանների պաշտպանությունը պատվով են իրականացնում փառապանց հրամանատարներին վստահված ստորաբաժանումները։ Այս կորպուսի շարքերում են սխրանքներ գործել և անմահացել մարտական խաչ առաջին աստիճանի շքանշանի ասպետներ Արա Հարությունյանը, Հայրապետ Նավասարդյանը, Մեխակ Մեխակյանը, Արմեն Հայրապետյանը, Գագիկ Մարգարյանը։ Հարկ հայոց աշխարհի սյունյաց լեռների քաջարի պաշտպաններին։ Զորահանդեսը շարունակում են զինված ուժերի երկրորդ բանակային կորպուսի մարտիկները գնդապետ Դավիթ Մանուկյանի հրամանատարությամբ։ Փառապանց ավանդույթներ ունեն կորպուսի ստորաբաժանումները։ Կորպուսի կազմավորման ակումբներում է կանգնած եղել գեներալ մայոր Սեդրակ Սարոյանը, կռվել ու հերոսացել են Ալեքսանդր Խազագուլյանը, Գարիկ Գրիգորյանը։ Լեռնային տեղանքում մարտական գործողություններ իրականացնելու գործում հմտացած այս կորպուսի ստորաբաժանումները փառքով են կսակել իրենց մարտական ուղին։ Փառք ու պատիվ հայոց բանակի մարտիկներին։ Հրապարակում զինված ուժերի երրորդ բանակային կորպուսի մարտիկներն են գնդապետ Գրիգորի Խաչատուրովի հրամանատարությամբ։ Հանրապետության հյուսիսարևելյան սահմանների պաշտպանությունը վստահված է մարտական մեծ ուղի անցած հրամանատարներին։ Վերջին տարիներին զորամասերում մեծ աշխատանքներ են իրականացվել վստահված տեղամասերի ամրապնդման, ինժեներական կահավորվածության բարելավման ուղղությամբ, որի շնորհիվ պետական սահմանները դարձել են անառիկ։ Փառք Հանրապետության հյուսիսարևելյան սահմանների քաջարի պաշտպաններին։ Հրապարակով անցնում են Ռուսաստանի Դաշնության 102-րդ ռազմակայանի մարտիկները գնդապետ Ալեքսեյ Նաումենկոյի գլխավորությամբ։ Այս զորամիավորումը Հայաստանի Հանրապետության զինված ուժերի և Ռուսաստանի Դաշնության զինված ուժերի զորքերի միացյալ խմբավորման մաս է կազմում և հայ մարտիկների հետ կողք կողքի մասնակցում է Հայաստանի Հանրապետության անվտանգության ապահովմանը։ Միացյալ խմբավորման հրամանատարն է գեներալ մայոր Անդրանիկ Մակարյանը։ Փառք մեր զինակից եղբայրներին։ Հրապարակ են մտնում զինված ուժերի 4-րդ բանակային կորպուսի ստորաբաժանումները գնդապետ Վալերի Քոչարյանի գլխավորությամբ։ Մարտական փառապանց ուղի անցած ստորաբաժանումները հուսալիորեն պաշտպանում են հանրապետության հարավ-արևմտյան սահմանները։ 4-րդ բանակային կորպուսի շարքերում են մարտական մկրտություն ստացել ու անմահացել գնդապետներ Լևոն Հովհաննիսյանը, Հովիկ Ազոյանը, մայոր Քուր Գոստանյանը, բանաստեղծ Աղբան Մինասյանը։ Փառք ու պատիվ
4-րդ բանակային կորպուսի քաջարի մարտիկներին։ Գեներալ-մայոր Կարեն Աբրահամյանի հրամանատարությամբ հրապարակ են մտնում զինված ուժերի 5-րդ բանակային կորպուսի մարտիկները։ Այս կորպուսի կազմում է ազգային բանակի հիմնադիր զորամասերից մեկը, 4-րդ հատուկ գունդը, որի փառապանծ մարտական ուղու համար շնորհվել է 89-րդ Թամանյան դիվիզիա պատվանունը։ Հատուկ գնդի հիման վրա ստեղծվեցին սահմանամերձ շրջանների գրեթե բոլոր զորամասերը։ Հատուկ գնդի շարքերում է մարտնչել ու անմահացել խիզախ հրամանատար Հայաստանի ազգային հերոս կապիտան Ջիվան Աբրահամյանը։ Հարկ 5-րդ բանակային կորպուսի զինծառայողներին։ Գնդապետ Ռոման Գաբրիելյանի հրամանատարությամբ հրապարակով անցնում են մարտական խաչ 2-րդ աստիճանի շքանշանակիր առանձին հատուկ նշանակության բրիգադի զինվորները։ Զորամասն անցել է փառապանծ մարտական ուղի։ Նրա շարքերում են մարտնչել ու անմահացել ավագ լեյտենանտ Արմեն Հարությունյանը, սերժանտ Աշոտ Չախոյանը, շարքային Սասուն Մկրտչյանը եւ շատ ուրիշներ։ Հարկ բրիգադի մարտիկներին։ Հրապարակում է խաղաղապահ ուժերի բրիգադի շարասյունը գեներալ-մայոր Արթուր Սիմոնյանի հրամանատարությամբ։ Հատուկ մեծարանքի են արժանի հայ խաղաղապահները, ովքեր միջազգային անվտանգության աջակցման ուժերի կազմում մեր 5 գործընկեր պետությունների ստորաբաժանումների հետ համատեղ խաղաղարար առաքելություններ են իրականացրել աշխարհի տարբեր թեժկետերում, բարձր պահելով հայ զինվորականի պատիվը։ Խաղաղապահ առաքելություններին մասնակցած 3220 զինծառայողներից շատերն արժանացել են պետական եւ գերատեսչական եւ միջազգային պարգևների։ Այս պահին Կոսովոյի տարածաշրջանում, Աֆղանստանի իսլամական, Լիբանանի եւ Մալիի հանրապետություններում խաղաղարար առաքելություն է իրականացնում շուրջ 200 հայ զինծառայող։ Հարկ հայ խաղաղապահներին։ Փոխգնդապետ Արշալույս Թարփուշյանի գլխավորությամբ հրապարակում ռազմական ոստիկանության ստորաբաժանումներն են։ Ռազմական ոստիկանության պետն է գեներալ-մայոր Սամվել Ղուկասյանը։ Ռազմական ոստիկանության ստորաբաժանումների շարքերում են մարտնչել ու անմահացել գնդապետ Հարություն Հարությունյանը, մայոր Միշա Սահակյանը։ Գեներալ-մայոր Արմեն Աբրահամյանի հրամանատարությամբ զորահանդեսը շարունակում են ազգային անվտանգության ծառայության սահմանապահ զորքերի ներկայացուցիչները։ Պետական սահմանը սուրբ է եւ անձեռնմխելի։ Սա է սահմանապահի նշանաբանը։ Հարկ հայ սահմանապահներին։ Գնդապետ Գուրգեն Գրիգորյանի գլխավորությամբ հրապարակում են ոստիկանության զորքերի ստորաբաժանումները։ Ոստիկանության զորքերի հրամանատարն է գեներալ լեյտենանտ Լևոն Երանոսյանը։ Ոստիկանության զորքերը կազմավորվեցին Արցախյան ազատամարտի հերոսական օրերին, աշխարհազորի հետ պաշտպանելով մեր երկրի սահմանները, երկրի ներսում պայքարելով զինված հանցախմբերի դեմ, պահպանելով հասարակական կարգն ու պաշտպանելով քաղաքացիների իրավունքները։ Հարկ ոստիկանության զորքերի մարտիկներին։ Հրապարակ են մտնում արտակարգ իրավիճակների նախարարության փրկարար ծառայության ստորաբաժանումները գնդապետ Արման Ցոլակյանի գլխավորությամբ։ Հայ փրկարարների արհեստավարժության, անձնվիրության եւ մարդասիրության շնորհիվ մեր ժողովուրդը համոզված է, որ ամենադժվար պահին օգնության կհասնի 911 ծառայությունը։ Արտակարգ իրավիճակների նախարարության 136 աշխատակից մասնակցել է Արցախյան գոյամարտին եւ Հայաստանի Հանրապետության սահմանների պաշտպանությանը։ Փառք ու պատիվ հայ փրկարարներին։ Պատկերելով հայոց հպարտություն եռագույնը, օդում է Սուկ 25 գրոհայինների խումբը գնդապետ Արմեն Ներսիսյանի գլխավորությամբ։
Գեներալ-մայոր Ավետիք Մուրադյանի հրամանատարությամբ զորահանդեսի օդային տարածքում են ռազմական ավիացիայի ինքնաթիռներն ու ուղղաթիռները։ Ուսումնական L-39 ինքնաթիռների խումբը ղեկավարում է փոխգնդապետ Հարություն Զաքարյանը։ Սրընթաց անցնում է 4-րդ սերնդի հռչակավոր MiG-29 կործանիչ ինքնաթիռների խումբը գնդապետ Նիկոլայ Նիկոլաևի հրամանատարությամբ։ Ազատամարտի ողջ ընթացքում բազմաթիվ թռիչքներ իրականացրած MiG-24 տիպի մարտական ուղղաթիռների խումբը գլխավորում է փոխգնդապետ Վյաչեսլավ Վասկովսկին։ Ռազմատրանսպորտային մարտական ուղղաթիռների մարտակարգը ուղեկցում է գնդապետ Սերգեյ Հարությունովը։ Գնդապետ Վաղինակ Սարգսյանի հրամանատարությամբ հրապարակ են մտնում մարտի դաշտում հատուկ հետախուզական խնդիրներ կատարելու համար նախատեսված հետախուզական ստորաբաժանումները։ Մարտական պատրաստությամբ և տեխնիկական հագեցվածությամբ առաջատար դիրքերում գտնվող մեր հետախույզները տարվա ցանկացած եղանակի և օրվա ժամի պատրաստ են կատարելու հետախուզական զանազան խնդիրներ հակառակորդի խորքի կունդում։ Հատուկ նշանակության ստորաբաժանումների թիվը զինված ուժերում տարեց տարի ավելանում է։ Գերժամանակակից սպառազինությամբ, կապիարդիական միջոցներով զինված և հատուկ պատրաստություն անցած այդ զորաստորաբաժանումներն ունակ են կատարելու զանազան մարտական խնդիրներ ամենատարբեր ու բարդ իրավիճակներում։ Հատուկ նշանակության ստորաբաժանումները համալրված են արդիականացված գնդացիրներով, բարձր ճշգրտության հակատանկային կառավարվող հրթիռային համալիրներով, հեռահար նշանառու, ինչպես նաև ժամանակակից մարդ վարելու այլ գերճշգրիտ սպառազինությամբ համալրված գրոհային տարբեր խնդիրներ կատարող դիպուկահարների, լեռնային պատրաստության, կրակով ապահովման, գիշերային տեսանելիության և հատուկ նշանակության այլ խմբերով։ Հրապարակով անցնող անօդաչու թռչող սարքերը, որոնց տրվել է կրուն գեղեցիկ անվանումը, հայաստանյան ռազմական արդյունաբերական համալիրի նորագույն արտադրատեսակներից են։ Իրենց պարտավարատեխնիկական տվյալներով այս սարքերը չեն զիջում օտարերկրի արտադրության ժամանակակից նմուշներին։ Անօդաչու թռչող սարքերը հնարավորություն են ընձեռում օպերատիվ խորության վրա նկարահանել և ռեալ ժամանակում հրետանային, հրթիռային, հատուկ նշանակության և հետախուզական ստորաբաժանումներին փոխանցել գերճշգրիտ տվյալներ։ Գնդապետ Արթուր Հարությունյանի գլխավորությամբ հրապարակ են մտնում ռադիոէլեկտրոնային պայքարի մարտական կայանները, որոնք նախատեսված են
ապա կազմակերպելու հակառակորդի զորքերի ու զենքերի ղեկավարման համակարգերը, Մարտունակ եւ ժամանակակից տեխնիկայով հագեցած ռադիոէլեկտրոնային պայքարի ստորաբաժանումները շուրջօրյա մարտական հերթապահություն են իրականացնում Հայաստանի եւ Լեռնային Ղարաբաղի հանրապետությունների տարածքներում, կատարելով իրենց առջև դրված մարտական խնդիրները։ ռադիոէլեկտրոնային պայքարի զորամասերի ժամանակակից հատուկ տեխնիկայի քանակը մշտապես համալրվում է։ SP-80 տիպի զրահապատ փոխադրամեքենաների մեկնարկով հրապարակին են մոտենում մոտոհրաձգային եւ տանկային ստորաբաժանումները գեներալ-մայոր Տիրան Խաչատրյանի գլխավորությամբ։ Հայկական բանակի տանկիստները, խորհրդային միության հերոս, զրահատանկային զորքերի գլխավոր մարշալ Համազասպ Բաբաջանյանի գործի շարունակողներն են։ Զինված ուժերը համալրված են տանկային, մոտոհրաձգային եւ զրահատանկային զորամասերով, որոնք միշտ պատրաստ են կատարել մարտական ցանկացած առաջադրանք։ Մարշալ Հովանես Բաղրամյանի անվան ուսումնական բրիգադը զրահատանկային զորամասերի կրտսեր հրամանատարների պատրաստման իսկական դարբնոց է։ Դրա լավագույն ապացույցը մարտավարական զորավարժությունների ժամանակ ամենաբարձր գնահատականների արժանանալն է։ Զինված ուժերի զրահատանկային տեխնիկան տեղափոխվում է հատուկ ռազմականացված եւ հզորացված արագընթաց քարշակների վրա, ինչը զգալիորեն մեծացնում է նրանց շարժունակությունը, արագ զորաշարժեր եւ խուսավարումներ կատարելու հնարավորությունները եւ միանգամից մարտի մեջ մտնելու պատրաստականությունը։ Գեներալ-մայոր Ալբերտ Մարդոյանի հրամանատարությամբ հրապարակ են մտնում զինված ուժերի հրթիռային զորքերի եւ հրետանու ստորաբաժանումները, որոնք ձևավորվեցին 1992 թվականի մարտական գործողություններին զուգընթաց։ Առաջին շարքում հրետանային հետախուզության եւ կրակի կառավարման ավտոմատացված ժամանակակից շումից եւ հայրենական արտադրության 2K02 համակարգերն են։ Այս համակարգերը կարող են մինչև 20 կիլոմետր հեռավորության վրա հայտնաբերել հակառակորդին, որոշել տեխնիկայի եւ սպառազինության տեսակը։ Համալրված լինելով ժամանակակից թվային սարքավորումներով, համակարգերը ընդունակ են ցանկացած պայմաններում ճշգրիտ որոշել հրաձգության տվյալները եւ արդյունավետ սպասարկել հրետանու կրակը։ Հրապարակում 2S3M, 2S1 ինքնագնաց հրետանային ստորաբաժանումներն են, որոնք ունակ են կրակ վարելու մինչև 18 կիլոմետր հեռավորության վրա։ Ունենալով բարձր խուսավարման հնարավորություններ, իզորու են հակառակորդին հասցնելու հանկարծակի եւ ծածուկ, հուժկու կրակային հարվածներ։ Հրապարակում են հակատանկային հրետանու ստորաբաժանումները գնդապետ Սարգիս Տարախչյանի ղեկավարությամբ։ Հակատանկային ստորաբաժանումները զինված են մինչև 4 կիլոմետր հեռահարություն ունեցող կոնկուրս համալիրներով, որոնք նորագույն կառավարվող հրթիռներով կարող են խոցել հակառակորդի արդիականացված զրահատեխնիկան։
Տուրմ էս հակատանկային արդիականացված համալիրները կառավարվող հրթիռներով կարող են մինչև 6 կիլոմետր հեռավորությամբ խոցել հակառակորդի զրահատեխնիկան, ավերել առանձին ինժեներական կառույցներ։ Երթը շարունակում են 100 մմ տրամաչափի քարշակվող T-12 հակատանկային թնդանոթները, որոնք նախատեսված են մինչև 8 կիլոմետր հեռահարությամբ հակառակորդի կենդանի ուժն ու զրահատեխնիկան խոցելու համար։ Հրետանային ստորաբաժանումների կազմում գտնվող D30, D20 և 2 A36 տիպի հրանոթները իզորու են չեզոքացնելու հակառակորդի մինչև 33 կիլոմետր հեռահարության նշանակետեր։ Հողային հրետանու ստորաբաժանումները գլխավորում է գնդապետ Ռաֆիկ Շահգելդյանը։ Ծնունդ առնելով Արցախյան պատերազմի կրակների մեջ հրետանին փառավոր մարտական ճանապարհ անցավ։ Նրա հուժկու և անկասելի հարվածները հողմացելի վարեցին հակառակորդի ոտնձգությունները, կանխեցին առաջխաղացումը։ Երախտագիտությամբ հիշենք քառօրյա պատերազմում զոհված Ռոմա Պողոսյանին, Արամ Արուշանյանին և բոլոր այն հրետանավորներին, որոնց մասնագիտական բարձր հմտության, գիտելիքների ու արիության շնորհիվ հայոց հրետանին իր արժանիք ավանդը ներդրեց մեր հաղթանակների մեջ։ Այսօր էլ մեր հրետանավորները պատվով են կատարում իրենց պարտականությունները։ Հրապարակով անցնող 2 A36 տիպի 152 մմ-անոց գիացին հրանոթները հանդիսանում են հեռահար հարվածի հուժկու միջոցներ։ Հրթիռային զորքերի և հրետանու կայացման գործում մեծ ավանդ ունեն գեներալ-մայոր Վլադիմիր Հայրապետյանը, Արցախի հերոս գեներալ-մայոր Ժորա Գասպարյանը։ Հրապարակ են մտնում համազարգային կրակի ռեակտիվ և հրթիռային համակարգերի ստորաբաժանումները։ Այս ստորաբաժանումների հրամանատարն է գնդապետ Սուրեն Մարտիրոսյանը։ BM-21 համակարգերով սպառազինված մեր զինված ուժերի ռեակտիվ հրետանին հաջողությամբ կատարեց իր առջև դրված խնդիրները, ստիպեց հակառակորդին դադարեցնել սահմանների և բնակավայրերի ռմբահարումները։ Հրթիռային զորքերի և հրետանու երթը շարունակում են BM-80
համազարգային կրակի ռեակտիվ համակարգի ստորաբաժանումները, որոնք իզորու են ոչնչացնելու հակառակորդին մինչև 110 կիլոմետր հեռավորության վրա։ Մենք անհուն երախտագիտությամբ ենք հիշում Արցախյան հերոսամարտում հերոսաբար զոհված բոլոր հրետանավորներին, Առնո Տատինցյանին, Արկադի Սեմիրջյանին, Սամվել Սաֆարյանին, Սուրեն Անտոնյանին, Գեորգի Պետրոսյանին, Վրեժ Ոսկանյանին, որոնց շնորհիվ հայոց հրետանին իր արժանի ավանդն ունեցավ մեր հաղթանակներում։ Հրապարակում են մինչև 90 կիլոմետր կրակի հեռավորություն, 67 հեկտար խոցման մակերես ունեցող Սմերջ համազարգային կրակի ռեակտիվ համակարգի ստորաբաժանումները, որոնք իզորու են ոչնչացնելու հակառակորդի կենդանի ուժը և տեխնիկան, ռազմական և պետական օբյեկտները։ Այս ստորաբաժանումները հենց այս տարի են անցել Հայաստանի Հանրապետության զինված ուժերում մարտական հերթապահության։ Երթը շարունակում են զինված ուժերի հրթիռային ստորաբաժանումները գնդապետ Մարատ Հովհաննիսյանի ղեկավարությամբ։ Հրապարակում են մարտավարական նշանակության մինչև 70 կիլոմետր հեռահարության Տոչկա համալիրի հրթիռային ստորաբաժանումները։ Այս ստորաբաժանումները կարող են գերճշգրիտ, արագ, դիպուկ և արդյունավետ հրթիռային հարվածներ հասցնել հակառակորդի կարևորագույն նշանակության օբյեկտներին։ Հրապարակ են մտնում 9K72 սկատ տեսակի օպերատիվ մարտավարական նշանակության հրթիռային համալիրների ստորաբաժանումները։ Այս համալիրները կարող են ոչնչացնել մինչև 300 կիլոմետր հեռավորության վրա տեղակայված և մինչև 1 կիլոմետր շառավղով ռազմավարական նշանակության օբյեկտներ։ Հրապարակ են մտնում 9K720 տեսակի Իսկանդեր օպերատիվ մարտավարական մշակութային հրթիռային համալիրների ստորաբաժանումները։ Նախորդ ջրամասերից հետո սա անշուշտ մեր զինված ուժերի ամենանշանակալի և գերժամանակակից համալրումն է։ Այս համալիրները թույլ են տալիս հաղթահարել հակառակորդի հակահրթիռային պաշտպանությունը և գերճշգրիտ գետային հարվածներ հասցնել ու ոչնչացնել 300 կիլոմետր հեռավորության վրա տեղակայված ռազմավարական նշանակության օբյեկտները։ Փառք հայոց բանակի հրետանավորներին և հրթիռավորներին։ Գնդապետ Արմեն Վարդանյանի հրամանատարությամբ հրապարակ են մտնում փառապանծ ճանապարհ անցած հակաօդային պաշտպանության զորքերը։ Այս զորքերի կայացման գործում մեծ է գեներալ մայորներ Ալիք Սարգսյանի, Արարատ Համբարյանի ավանդը։ Արջևից անցնում են հայրենական ռազմաարդյունաբերական ձեռնարկություններում արդիականացված ՕՍԱ ԱԿՄ զենիթային հրթիռային համալիրները, որոնք իրենց գերազանց դրսևորեցին մարտի դաշտում։ Հայկական դիվիզիոնների կարողությունները հնարավորություն են տալիս կասեցնելու բոլոր օդային հարձակումները հակառակորդի օդային տարածության խորքում, միաժամանակ ոչնչացնելու 30-ից ավելի օդային հարձակման միջոց։ Տրիբունային են մոտենում արդիականացված S-125 զենիթային հրթիռային համալիրներով զինված ստորաբաժանումները, որոնք ունակ են խոցելու մինչև 25 կիլոմետր հեռավորությամբ
եւ 18 կիլոմետր բարձրությամբ նշանակետեր։ Հրապարակում արդիականացված Ստրելա 10 զենիթային հրթիռային ստորաբաժանումներն են, որոնք վստահորեն իրականացնում են Հայաստանի եւ Լեռնային Ղարաբաղի օդային սահմանների պահպանությունը։ Բարձր շարժունակությամբ ուշտված այս համալիրները հաջող են իրականացնում հակաօդային պաշտպանության խնդիրները սահմանային փոքր եւ ցածր բարձրություններում։ Հրապարակում արդիականացված բուկ զենիթային հրթիռային ստորաբաժանումներն են, որոնք կարող են ոչնչացնել բոլոր տեսակի օդային թիրախները, ապահովելով հակաօդային պաշտպանությունը մեծ բարձրություններում։ Հրապարակում է S-300 զենիթային հրթիռային համակարգը, լեռնային պայմանների համար հատուկ կարգավորված S-300 զենիթային դիվիզիոնները վերահսկում եւ անառիկ են պահում Հայաստանի Հանրապետության ողջ օդային տարածությունը։ Հակաօդային պաշտպանության միջոցները կոլեկտիվ օգտագործման զենք են եւ պահանջում են բարձր մասնագիտական պատրաստություն, հմուտ կառավարում եւ համակողմանի ապահովում։ Հայ եւ օտար պատմիչները վկայում են, որ հին եւ միջնադարյան հայկական թագավորությունների բանակներն ու նախարարական տների զորախմբերն ունեին սեփական մարտական դրոշներ։ Մարտական դրոշը յուրաքանչյուր զինծառայողի հայրենիքին անձնվիրաբար ծառայելու, այն խիզախորեն պաշտպանելու, նույնիսկ արյունն ու կյանքը չխնայելով հայրենի հողի յուրաքանչյուր թիզը պաշտպանելու սրբազան պարտքի հիշեցումն է։